Բարի լույս, սիրելի հայրենակիցներ։ Ձեզ եմ ուզում ցույց տալ մթնոլորտի շրջանառության փոփոխություն առաջիկա 5 օրերին Հայաստանի տարածքում։ Ինչպես տեսնում եք, այսօր Հայաստանը գտնվում է հարավից, հարավարևմուտքից ներթափանցած արևադարձային տաք օդային հոսանքների ազդեցության գոտում, որոնք ձեր էկրաններին պատկերված են կարմիր գույնով։ Այսօր կանխատեսվում է ամենաբարձր ջերմաստիճանը հանրապետության ողջ տարածքում, ամենատաք գոտին կլինի Արարատյան դաշտը և Երևանը, որտեղ ցերեկային ժամերին օդի ջերմաստիճանը կհասնի մինչև 34-ից 36 աստիճանի։ Բայց այսօր ուշ երեկոյան ժամերից սկսած այդ տաք օդի ալիքը կնահանջի դեպի հարավ, իր տեղը զիջելով Սև ծովի շրջաններից ներթափանցող ցուրտ օդային հոսանքներին, որոնք գալիս են հյուսիս-արևմուտքից, որը իր հետ կբերի ջերմաստիճանի նվազում, այսպիսով օդի ջերմաստիճանը հուլիսի 4-ից 6-ին հանրապետության ողջ տարածքում այսօրվա համեմատ կնվազի 5-ից 7 աստիճանով։ Այսօր ուշ երեկոյան Հայաստանի առանձին շրջաններում, իսկ հուլիսի 4-ից 8-ին գիշերը և հետկեսօրյա ժամերին շրջանների զգալի մասում սպասվում են ամպրոպային բնույթի կարճատև անձրևներ, առանձին հատվածներում դրանք կլինեն հորդառատ, կտեղա նաև կարկուտ, ցավոք։ Ամպրոպների ժամանակ սպասվում է քամու ուժ գնացում մինչև 18-ից 23 մետր վայրկյան արագությամբ։